Փարու աղջիկ Գեղի մեկ խերում էր ու մեկ տղեմ Գիշեր տղեն կքնի Էրաս կտիսնա Օր մեկ շատ խորոտ աղջիկը կգային ու էրաս Մատնկներ կփոխեն էրազի մեջ Խլիսուն կելի Օր ոչ աղջիկ ոչ պան Մատնիկ գոմատ Տղեն էլ կասա Եսի էրազ էր թե ուղարդ Տղեն օր օրից մառախից շատ կզայիֆնա։ Խեր կխարցնա, քե ինչա ելեր, ընչի մառախ կինես։ Տղեն խորչաս էր թե ինչա։ Տղեն էլ մեկ օր կելնի կտա ճամբա։ Շատ կերթա, քիչ կերթա, շատ ու քիչ աստված գիտա, մեկ խալի վարեմ կգա ընու հարեջ։ Խարցնա տղին, թե դու էր կերթաս։ Տղեն էլ կասա, «Այսպես երազմ տեսա, մեկ գեղեցիկ աղջիկը մեկավ զի երազ, մատնիկներ փոխեցինք, խլիսուն էլա աղջիկ չկա»։ Խալիբարն էլ կասա, «Գնա, իմ տուն գո վերջամխին, իմ աղջկեն ասա, մատնիկըմ կա, թե տաք է»։ Էն մատնիկն էլ օրտու զվրցուցես, իրեք արաբ կգան քու հարեջ, Էտա արաբներուց ինչ ուզես, քե կպիրեն։ Տղեն էլ կնաց, տեսավ օր տուն գովեր ճամխին, Էտա տանել տուր չկա, Վար մեկ տեղ են կան կգա տուր չերևա։ Տղեն էլ կնստի պատի հարեջ կելա, Մարախ կենա թե ինչպես են եմ։ Աղջիկն էլ լալուց են կարի տան մեջ, Ու փանջարից վեր կելնի գիրիշկա կասա, տղա, ինչի գլաս։ Կասա, քու խեր կասեր գնա, իմ աղջիկ մատնիկըմ թտաք է։ Լավ, դու իմ խեր կճանչնաս, իմ խեր ուրնամ։ Կասա, քու խեր մեկ ջերմակ սիրտեք մուրուս խալի վարմա։ Աղջիկն էլ ըս մատնիկ էթալ փանջարից տղեն առավ։ Ասաց, «Եբ որ քու գործեր տեսնիս, արի մատնիկ արե»։ Տղեն էլ առավ ըս մատնիկ կենաց։ Քիչ տնեն հեռացավ, խալիբրու ասաց ընկավ միտ։ Ասաց, «Խենք իսո մատնիկ տզվրոցուցիմ, իրեք արաբ կգան»։ Տղեն ըս մատնիկ զվրացուց, իրեք արաբ էլան հարեջ։ Տղին ասին, «Ինչ կուզես»։ Ասաց, Ես կուզեմ, ես ամատնակի տեր պերեք զի։ Են մեկ արաբ ասաց, Ետ ամատնակի տեր պարիքներու թագավարու աղջիքնա։ Գո մեջ յոտ ծովու կծխին։ Մենք մեկ թոս տուման ու ծուղ կենենք, որ պարիք մեջ հտիսնան։ Ենա արաբն էլ թկե շալկա, արինք յանք աղջկե մոտ, դու արզ աղջիկ արի։ Ենանք էլ մեկ թոս տուման ծուխ էրին, աստղեն շալկեցին տարան աղջկե մոտ։ Զաղջիկ առավ եկավ։ Աղջիկն էլ հարիքների ու ուրիշ թագավար ու լաջուխ հետ նշան ու կա։ Տղեն առավ զաղջիկ եկավ։ Եկավ էն խալիվար մարդու տուն, մատնիկ տվին աղջկան, արաբներն էլ աչիչ հարճվեն կուրիսան։ Տղեն էլ առավ զաղջիկ, էպեր պսակեց վերեն, նստավ ուր տուն։ Յոթ օր յոթ գիշեր խարսնի սերին, խախտուն էրին, քեֆ էրին։ Մենք դառնանք վեր փարիքներու թագավարի լաճուն, օր նշան վեր էր աղջկե խեր։ Իտա թագավարի լաճն օր կիմանա, թե հուր նշանած կուրսը վեր։ Ջույապ կուտա աղջկե խոր, թե իմ նշանած վիր տվիր, ինչը խերիր չերևար։ Խերներ չգիտեր ինչ խայեղ է։ Կասա, հինգ թուղերա կացեր, չմ գիտեր ինչ խայեղ է։ Տղի խերն էլավ պատրաստու թեն տեսավ, օրերթա վեր աղջկա խոր կռիվ։ Էպեր հետոր ասքրի մեջ կռվողներ ճուկեց, օր կանածանտր գործեր վիրուցա, աղեք կռիվ ենան։ Չուարս խին կտիչ մարդ առավ եկավ։ Քարսուն կդրանոց գուրզմ շինեց մեկին, մեկ էլին երեսունական կդրանոց, մեկին էլ վացուն կդրանոց,
جویاب دویم پارو خور تا گگانک گریف اینل اور پالوان نر جو گیت اینل کارسون هیسون گدرانوز گرزه دوشینل گاتین گروی داشت اینگاخ اور گزانن هیرارو گرزرو اغیر گدیبی هیرار گراک مودین گتالا زکنر زووز گلخنر ویروتین تاما شایرین خاف کرد کنود جوغوان تاما شایرین گیدین بادراو هودر خودرون کنر ایلان تاماشا اینلو میگ داری هیرارو زارگی ایتا دقی خیر زاخچگی خیر حاختت آساف اینچ گوزست کو خارس یش چم گیدی دوارا گاتر دارتافتون دقی خیر جارم چیخ دقین آراف میگ پایلوانم گنات آشخار فرار شاد گنات کیچ گنات شاد و کیچ آستوات گیتا گنات میک گیتیم راست اگاف دیساف اور میک دلی میچود با میلاف گمشو دیساک ایریک گوتشین همین گوتشین زانگاکم کاخوک موتین گغان چیز بر تاگاورو دقین آساد دور گیر تاز ورزی دور کنچنیس گیاس آساد من گیان ختمر جام خین کو اینش گوارتنا آساد ایک ایک زیگولاشم تویک ته چه تری گیتین چه کمورتیم ته تو زی تویک اینچ گوزیک ایرک هگواری پایلوان کخاسی ای جانوارین کپرناو کتنا گیتی هگواری دغین کاسا تورپیه ویز کترینگ این جانواری ساد زیم مورتیک زی تاریک خندسه اینش نگوتین اغی این ورین گلنن گارن اورینس خید گیرتان گاسین کوانون اینچا گاسا ایم آنون زنگا هورا گیرتان میک کاخ کیم راست گگان ایتا کاخ کینل بادانا چورس بیولور چن کانامدین نیرس کانان بادانی هاریچ میک مارتم گان چیز آساد اینج مارتیک انچیک گاینری داتیخ یت دارتیک حیلیوان آساد یاناری ایسا دور باز یان ایسا بادان که کاکینک که گانک نیرس آساد ایتا تیخ گرزم گاد ته ویروچیک تالیچیک بادنوو نیرس دور بانام کاک نیرس ته چه ویروچیک گام زر و زر چنچخ گوپیس کاشم ایت تاکاواری پایلوان آساد زید دلومی چو جاناورین زانگا هور دو آسیرینش نگو تینکا این ویرین ده ایسا گرز ویرو تال درس زانگا هور نل گدوش کتا ایتا گرز که ویرو چا کتالا بادان ویر کاخکی میچ مارت نل میک دورم کپانا گیرتان نرس گیرتان اور کتیسین ان بادانی میچو مارت ماسه میک اوخت ماسا ایسنین اور میک جاغ چه کارم کاخه کامکین گو هم من کاخ اینور شالاک خارتنا دو اینج مارتک کاسن هاریک نیرو تاگاورو لاجنا یسل اینو پایلی وانم اینانک کاسن کوانون اینچا کاسا ایمانون بارگرانا کاسا دوار گیرتاک کاسن گیرتان خند میر دارتین ایزیل تاریک خند چه گلنین خندرات گیرتان گیرتان قدیسنان اور اینگان میک سفتاک ارگیر خواهو کار سفتاک جور سفتاک سارر سفتاک شاد گاتین کیچ گاتین دیسان میک داشتی میچ شین لگ میری واد این شین لگ نیل سفتاکی گاتین نستان شین لگی دور دیسان اور میک آخچیکم پانجارین ویر گلوخن ایخان دوس هور جلر نیل سفتاک آخچیک آساد الیک گاتیک کانی سفتاک دیو چی گیرا زیودا آسین چه منگ چن گیرتا دو آره دور باز منگ گانک نیرس تگا می اوتا آخچیک دور ای باز دیساف چورس مارت گو ایدا دیخ
տեսավ, որ մարդը ճաղցի քար կախե քամկին։ Ասաց, էր ինչ հա կախիր ես կու քամկին։ Ասավ, կու ինչ գործնա։ Հապա կու անուն ինչ հա։ Ասաց, իմ անուն բարգրանա։ Ասաց, հապա ինոր անուն ինչ հա, ինչ իրեք կուտշեն զանգկներ կախեր մուտին։ Ասաց, էնու անուն զանգահորա։ Ասաց, Եկեք երթանք տուն, խաց կերեք ու գացեք։ Գացին, իտուար խացնել սվտակ, իտուար կտերնելնել սվտակ, խաց կերան։ Խարցնեցին, սվտակ դև դորա գացեր։ Ասաց, գացեր վեր սևտևուն կրիվ։ Այն չի վրեն կկրվին։ Ասաց, վր մեկ քաղքիմ կկրվին։ Կրվուց չտարն արկատուն։ Գիշեր կգատուն, ցերեք կերթա։ Որ մենք մնանք ստա, մե էլ չտան էր խետուր, ինոր ուգնենք։ Աղջիկ ասաց, դու էլեք, կացեք ինա բաղջի մեջ նստեք, դե որ կգա ես կասեմ, թե հնտունեց ես ձե կկանչեմ, թե չնտունեց չխո ձեր խոտ կարնի կգա խծե կկրվեք։ Ինուանքնել էլան կացին բաղչեն նստան։ Հիրիկուն դև եկավ, ասաց, կնիկ, պարու խոտ կգա, ոնա եկ երստա։ Ասավ, թե չուարս մարդ եկան, տգենք է օգնության չգխշծանք են, գիտին, թե դու չեր հնտուն է։ Դևնել ասաց, ինուանք չի կացին օգնելու, եկաց կե հապով դու սուտ կասես։ Ելավ կնգան շատ չարչրեց դև։ Ելավ է դու խնչ խոտին, ինգավ խետի խետ կնաց։ Կնաց տեսավ չորս մարդ նստած է։ Ասավ, դու ընչի եք եկերստա։ Ասին, մենք խասկացեր ենք, դու սև դևու խետ կրիվ կինես, եկերենք կե ուգնություն։ Ասավ, շատ լավ, օրի մալա եկեք երթանք տուն, չում առավոտ կերթանք։ Հելան կացին տուն, խասկերան պարկան կնան չում խլիսուն։ Արցնեց ասաց, ձեր անուների ինչ հա, զի ասեք։ Ընմեկն ասաց իմ անուն զանգահորա, ընմեկն էլ ասաց իմ անուն բարգրանա, ընմեկն էլ ասաց ես փարիքներու թագավարի փայլևան եմ, ընմեկն ասաց ես փարիքներու թագավարի լաջն եմ։ Դևն էլ տեսավ, որ իտուանք կտրիչ մարդ են, Էլան խլիսուն խնդրած կացին։ Կացին կրվու տաշտ, տեսան, որ սև դև եկավ։ Ընտեղ սև դև իշկաց, որ սվտակ դև չորս ինգերի լապ պիրեր։ Սև դև ասաց, հետամարդեր դու հուր ես պիրեր։ Ես մենակ եմ, դու էլ մենակ թգեր։ Ասաց, ինոնք եկան զի օգնություն։ Դև ասաց, ես չեմ հնտուներ հմմեն որ մեկ տեղ կակ, մեկ-մեկ եկեք կրվենք։ Սվտակ դև դարձավ վերուր ընկերներուն, ասաց, ձե հնարեմ կա մեկ-մեկ խետ կրվեք։ Ընկերներ ասին, խա, դու քու տեղ հանգիստ նստիս։ Թագավարի լաջ ասաց, բարգրան, պամկանակ ենեք խետ, թե իմ փայլևան խանեմ։ Բարգրան ասաց, հա, էսի իմ վերեն։ Էլան են ու սև դև բաշլեցին կռիվ։ Բարգրան ուր քար քամկեն արեց տակ, բռնեց ուր ծեր, էրաց մարտալ, կնաց թխ սև դև։ Սև դևն էլ քանի գորզանի բարգրան ուր քար կտա հարեջ։ Բարգրան էլ ուր քարսուն կդրանոց գորս կզանի դևուն, դևուն պամ չեղիր։ Չում կեսոր կրվան։ Ոչ ին ինոր հաղթեց, ոչ ին ինոր։ Կեսորին շմրեցին նստան խաց ուտելու։ Կեսորին սվտակ դև ասաց բարգրանին, ասաց, դու կզանես վեր ինու ջանդակին, ինու ջանդակ ին չխթաղիս ինու բրդերուց, դու զար մչ ինու աչքերուն, որ ինու հաղթես։ Կեսորի ետ էլան գինա կռիվ։ Դև քանի ես զար, են քար է դու հարեջ,
են էլ քարսուն կդրանոց գործ կզանի մջ դևու աչքերում։ Չուր հիրիկուն կրվան։ Բարգրան սև դևու կին թուպիրան կուտր տեց, աչքեր ատմներ արնեց, հաղթեց սև դև։ Մեկ էլ ընկերներուն կանչեց, ասաց, «Եկեք էսա ջանդակ տարեք, թալեք մեկ տեղըմ»։ Ընկերներ եկան, ջանդակ ամեկ ոտըմ բռնեցին, տարան թալեցին մեկ խորըմ։ Սվտակ դևն էլ ասաց, «Դե տարցեք, յանք մեր տուն մսաֆեր եղեք հեսոր»։ Ընկերներ ասին, «Չէ, մե դաստուր տու, մենք յանք խտ մեր ճամխին»։ Ասաց, «Չէ, տիանք իմ տուն, ձե պատիվ տպրնեմ, ձե նվեր տտամ»։ Էլան եկան դևու տուն։ Կերան խմեցին չուր լուս քնան։ Խլիսուն սվտակ դև ասաց, «Իսա քողքի վրեն, ես ու սև դև կկրվենք իսա երկու տարի»։ «Գոտ ու կեկա քողթիցիք, մեկըտ մնացիք, ձե տնեմ ոլի վրեսա քողքին»։ Թագավարի լաջ ասաց, «Բարգրան, քե կխասի իսա քաղաք»։ Բարգրան տրին էտա քաղքի վերեն ոլի։ Բարգրան թագավարի լաջուն ասաց, «Շախսադա, ուր դու կերթակ, արիմ ջղարի կութին, տարքուխ հետ, որ նեղի ընգար, հելին ճուր էրա, տիրքու կելխու վիրև, կգամ քեք խասիմ»։ Են տեղեն էլան կացին։ Կացին ընգան կարմիր դևու էրկիր, որ իտուար խուաղ ու քար կարմիր, սարեր կարմիր, ծարեր, ճրեր կարմիր։ Տեսան շեն լգեմ գոմջ տաշտին, շեն լգնել կարմիր։ Կացին շեն լգի դուր նստան։ Տեսան օր մեկ աղջիկ փանջարից կելոխի պերտուս, ջլեր կարմիր։ Ասաց, «Դու ո՞ն եք նստերեք էտատեղ»։ Ասաց, «Մենք ճամխորդ ենք, տուրպած կանք տուն»։ Ասաց, «Էլեք կացեք, քանի կարմիր դև չեք է ծեղուտա, դուք հուր տգաք տուն»։ Ասաց, «Դու տուրպած, մենք կանք, թե գա մե ուտա»։ Ասաց, «Ես տուր չեմ պանար»։ Թագավորի տղեն ասաց, «Զանգահոր, ապա էտա կուտշներ հուր ես արեխենք է, էլի պած տուր»։ Զանգահոր էլավ մեկ կուտշով էզար, տրան կտորներ թրան տան վիրին տեղ, մետան հինի։ Աղջիկնել ինչ ենա, էլավ էտոնց խաց էպեր, էտոր խացնել կարմիր, կտելներնել կարմիր։ Խաց կերան պրծան, մնաց չուր հիրիկուն, դև եկավ, տեսան որ կրակ մոտեն կթալա, եկավ վր տրան։ Թագավարի տղեն ասավ, «Զանգահոր, էլիր, քու վերենա, ախր դու տուր կոտրեր ես»։ Զանգահոր ու կարմիր դև զարկին հիրարու։ Զանգահոր օրուր կոտոշ կզարկա, դև ու փոր կճղա, կելի ինոր թիվեր, արուն կելնի, արանի մեջ կկուրուսին։ Կրակ կարմիր դևուց կթալա, բոց ու ծուխ տվեր վերինքներ։ Հագավարի տղեն ասաց փայլևնին, «Էլի քու վացուն կդրանած գործն առ, էլի խոսի մեր ընկերոջ օգնություն»։ Հագավարի փայլևան հոր վացուն կդրանած գործն առավ, էլավ օր կզանի, ուղեր կդեպի իրար կրակ մոտեն կթալա։ Զետա դև հաղթեցին։ Թագավարի տղեն էլ ասաց, «Զանգահոր, քե տտնեմ էսա տան վերին»։ Զանգահորն էլ ասաց, «Ինա զանգակար, տարխետ, երբ որ նեղի ընգիս, զանգակ շարժես, ես ծին կարիմ կգամ քե կխոսիմ»։ Էն էլ զանգակ կարի ու թագավարի լաջու խետ կելին կերթան։ Կերթան կնգին ասլանի էրկի։ Կտեսնին, որ բաղըմ շին ու կա, շեն լգմել գոհին է։
կիրթան կտեսին, որ աղջիկը գոշեն լգվեր կխարցնեն, դու ինչ աղջիկ ես ստա։ Կասա, ես հիսան եմ, իմ խեր թուջար էր, ասլանզիկ արե եկեր ստա։ Դու որ մեկ երգրեն ես։ Կասա, ես բարժերու երգրեն եմ։ Կխարցնեն փարիքներու թագավարի աղջիկ, չի կերծեր երկիր, հիսան էր եկած տարած։ Կասա, ա, մեր վաճառականի տղեն խերու մեկ աղջիկ եպեր։ Հապա դու էն որ անուն պան չիմացար ինչ էր։ Ասավ, էն աղջիկի անուն հորի մորի էր։ Թագավարի տղեն էլ կիմանա, թե էնու նշանածն էր։ Ենտեղ աղջկեց կխարցնա, թե գիտես որ երկիրնա, որ կեղնա։ Կասա, հա, մեր երկիրնա, ես գիտեմ։ Մեկ էլ կտիսնան, ասլան ընկողմեն կգա։ Թագավարի փայլևան կելնի հարեջ, բաշլեն կռիվ, իրեք օր, իրեք գիշեր հիրարու կզանե։ Ասլան կհաղթվի, կառնեն զաղջիկ ու կերթան, շատ կերթան, քիչ կերթան, շատ ու քիչ աստված գիտա, գիյան աղջկու երկիր։ Աղջկի երկիր մարդեր կտիսնան, որ երկու փարի են, դև են, ճանավար են, ինչ են, առած աղջիկըմ կգան։ Ջույապ կտան քաղքին, ասքար կլնի հարեջ, կբաշլեն թուփերով զանել, չարա չեղիր։ Փարիքներու թագավարի տղեն զանգակ կտա հիրար, զանգակ տալու պես զանգահոր կգա խասի, կռվի մինչև հիրիկվան, հիրիկուն էտակութին հիլին ճուր կլցա կտանա կելխու վիրև, բարգրան կգա կխասի, խլիսուն կելին կսկսին կռիվ, ասքրի գումանտար կտեսի, որ մեկ կոտշներով տելոտ գազանը գոյին տեղ կռիվա։ Մեկ էլ կտիսնա, որ մեկ հաջլաջոբ մարդեմ, ճողցի քարեմ շոլկ է։ Ասքրին կասա, մենք չենք կանա խնդին ոնց կռվել, մկ կռվի, թգան խե ինչ կասե։ Էն ոնք էլ կիրթան մջ քաքի, գումանտար կիրթա հարճվներ, կասա գումանտարին, դու ինչի մեր խետ կռիվ կենեք։ Կասա, մենք չենք գիտի դու ինչ մարդ եք, այդ օր համար մենք էլ կկռվինք։ Կասա, էլ կռիվ կուզեք, թե չկուզեր։ Կասա, չէ, էլ կռիվ չենք ուզեր։ Գումանտար կասա, դու ինչի եք ստեղ եկեր։ Կասա, իմ նշանած աղջիկ հիստաներ առածեն եկած։ Գումանտար կասա, մեր քաղաք չի, հուրուշ քաղաք մա։ Թագավարի լաղջ աղջկեն կխարցնա, թե որ մեկ քաղաքնա։ Աղջիկ կասա, եսա քաղաք չի, հուրուշ քաղաքա։ Գումանտարն էլ զետոնք կտանի, պատիվ կպրնա էդոնց, կերակուլ կտա մինչև խլիսուն, խլիսուն գումանտար կիրթա, էդոնց նկարներ կտա քաշել։ Թել կռավ կտա թագավարին, Եսա շենքով չորս մարդա եկած։ Ենու անքել խալիսուն կելնին, ուրեշ ճամբախ կպրնեն կիրթան։ Թագավարն էլ թելկրաֆին պատասխան կկերա, թե էտա մարդերուն ամսական տուր, ճամխա գա իմ մոտ։ Գումանտար կելի երկու իրեք ծիավար կճամխա հետևներ, ամա մարդ չկա, կտարնան կգան։ Գումանտար թելկրավ կտա պախշու քաղքի փաշին, հաշա, այսպես չորս մարդ կգան, մեկ ծակ ճաղցի քարըմ կապուկ քամակ, մեկ էլ իրեք կոտշեն զանգկներ գո կոտշներուց, երկուսն էլ փարի են, չեմ գիտե ինչ են։ Ոլին էլ կելնի, նոբադար կտնա քաղքի կշտներ, խենք ետ տգան։ Նոբադարներ կտեսին, օրետ ասած մարդեր եկան։ Ոլին էլ խաբար կենա գումանտարին, թե քու ասած մարդեր եկան իմ քաղաք։ Գումանտարն էլ խաբար կենա, կասա,
թագավորն ուզերա իտամարթեր, ասատես չներ թամը թագավոր։ Ոլին իտամարթեր կտանի ուր կոնախ, կև ուրախութ են կիրակուլ, կխարցնա ամուտքերից։ Մսաֆրներ, ինչ կինեք, հոստ կգակ։ Կասեն, իմ նշանած փախցուցած պիրած, ըստա ենք սալախարեր։ Ոլին կասա, շատ լավ, պիրած են գու ըստեղ թուջրի տուն, թուջրի տղեն պերերա։ Էտա թագավարի տղեն, ընկերներ կթոնի ոլու մոտ, կելնի կերթա հուր նշանածի տուն։ Կերթա տուն, մարդ չեղեր տուն, մենակ ուր նշանած տուն վեր կեղի։ Կնստին իրարուխ էր զրոց, կասա, հայ անաստված, դու են չի կար։ Կասա, ես ինչ ինեմ, իրեք արաբեկան զի առան եկան։ Ասաց, էսա իրեք տարիա, որ ես քո հիտև ընգեր եմ, երկու տարի խնչքու խոր կռիվ եմ իրեր, տարի մել ճամբախ կգամ։ Դգաս կե արի մեր թանք, չգաս։ Կասա, զի լաջ ու աղջիկ մելաց հիսնից, հիսանի խոտ ընգեր վերզի, թալեմ կամ, իմ ճժեր իմ ջիգարնա, չեմ կարնա թալեմ, բերեմ խեզի կամութա, ես կամ ընտեղ հմեն իմ հիրես տթքեն տասեն դու հիսան առար։ Հապա ինչ ենենք, ինչ չենենք։ Կասա, որ դու զի լսես, ենու ար քուրըմ կա, մարդ ենու հիրես չտեսեր, խնձի դհա շատ խորոտա, դու տանես, գիշերներ ճրակ չենես, ենու լուս կտա պատեր, դու որ զի լսես, զենի առնիս էյաս, էլ զենե օգուտ չի գար, տղեն կհամոզվի։ Կասա, դու արա զի շանց տուր։ Կասա, ոլա գոյնա մազալ, տուր էլ փակուկա, բալնիս գողնչ ենու աղբոր։ Է, ես պարի եմ, ես կանամ տուր պանամ զենի թամաշա ենեմ, են զի չխի էլ։ Հագավարի տղեն կերթա, կտիսնազ աղջի։ Աղջիկ նստեր, ենու մատնկներ ու խետ կխաղա, լուս տվե վերեն, շամալ մոտ են կերթա։ Տղեն մեկ սրտով չէ, տաս սրտով վերեն կզարկվի։ Տղեն կտարնա կերթա ուր նշանացի մոտ։ Կասա, իմ սիրտ կպավ, համային չինենք, զորով տտանենք թե խաթրով։ Աղջիկ կասա, ընչի զորով տանես, խաթրով իրա, դու էլի կնա ոլու դիվան, քու ընկերքերու մոտ, ես հիրիկուն իմ իրկան տասեմ։ Տղեն էլավ կնաց, հիրիկուն էրիկ եկավ, ասավ, կնիկ, աջբնելի բամ եկած ոլու մոտ։ Ինչ են, ինչ բան են, ասավ, երկու փարի են, չգիտեմ ինչ են, մեկ էլ ճաչքարըմ կապեր քամակ, անոր ճանդակ խնչ ուխտըմ կա, մեկ էլն էլ տելոտ գում շուտ իսա կա, իրեք կուտշեն զոնգկներ կուտշից կող։ Կնիկ ասաց, ես գիտեմ ո՞ն են, ասաց, ո՞ն են որ դու գիտես, ասաց, մեկ իմ նշանած փարութագավրու լաչնա, մեկն էլ ենու փայլևանա, մեկ էլ երկուս էլ ճամխներն ակնդած խետ։ Ասաց, դու ինչ գիտես, դու տունը վեր, անուանց ինչ տեսար, ինչ գիտցար ո՞վ են։ Ասաց, մենք փարի ենք, ես կիմանամ։ Ասաց, որ դու կիմանաս, ինու անք հուրա եկաց։ Ասաց, ինու անք եկաց ան, զիտը փախցուցեն, ինչ տենես, կանաս խետքեր պամենես, ձեր թագավոր կանան խետքեր կրվի։ Չէ, որ կգխշնա անոնց խետ կրիվենա, որ տեսերա հախու կտրերա։ Եպ որ զիտանի դարդ չս են է։ Հա, ես մարախից կմերիմ։ Հապա ինչ տենես խնձի։ Կասա, արիմք է երթամ հուրուշ քաղաք։ Կասա, դու արտանես կգա։
Եապա ինչ ինենք, դու ճամբախըմ կնդիր։ Կասա, ճամբախենա, թե քու քուրաչ խավնավ, դու տտաս։ Կասա, թե դու ինպես պամինես, խարիր քուր կուրբան կին է մինոր։ Ասաց, ուրին պիսա, կնա առարի մեր տուն մսավր։ Երդամ ինչ ասեմ։ Կնա ասա, պարիքներու թակավարի լաչ, հրամեցեր քու մարդերով երթանք մեր տուն։ Տղեն էլ կերթա, կտիսնա օր նստածան ոլու դիվան վեր։ Կերթա բարև կտա, կասա, հրամեցեք երթանք մեր տուն մսավր։ Ենուանք էլ կելին կգան։ Կարի կգա տուն կնստին, խաց կուտեն, կսպասեն չում կիսավուր։ Հայլևան կասա թուջրի լաճուն, մենք եկեր ենք, քուքուր տուզենք մրթագավրու լաճուն, տտաս թե չէ։ Տղեն էլ կասա, ծե բարի, ես խարիր խուր կուրբան կինեմ ձեր թագավարի պերան, իմ քուր ու տղեն հիրարու խետ տեսնվեն, թե հիրարու խավնան ես կտամ։ Հայլևան կասա, թե աղջիկ խավնավ ուզեց, մենք կտանենք, թե չխավնավ, մենք չենք տաներ։ Տղեն կասա, իմ քուր կիրթա մեր տանպակի հախպուր ճերու, թագավարի լաշ թերթա տեսնի, խավնին հիրարու։ Աղջիկ կելնի կերթա ճերու, տղեն էլ կերթա հիտև, մեկ մեկու կտեսին, զիրար կսիրին, վեր մեկ մկու աղելներ կերթա, կմնա գուշանան, թագավարի փայլևան ու փարի աղջիկ կելնին կերթան։ Տեսան, երկու սինգած իրարու ուվզով աղելներ կացե ընգած են ինտեղ։ Ջուր կցանեն հիրեսն վեր, կխանեն վեր։ Փարու աղջիկ կասա փայլևնին, քու թագավարի լաջ, ինչ երած էր իմ տալոչ կելող։ Փայլևան կասա, հապա քու տալվ ինչ երած իմ թագավրու կելող։ Ինտեղ կելնեն, իրարու մատնիկ կփոխեն, աղջիկ կգա հուր մազալ կնստի, տղեն կգա մոտ ուր ընգերքեր։ Թուջրի տղեն կխասկնա, օր իրարու խավնած, հուր քուր կտա փարու լաճում։ Բոլին էլ կկանչա կտանի, կասա, շաղզադա, մեր թակավար ձե ուզերա։ Տղեն կասա, զորով մեկը տանեք, թե խաթրով։ Կասա, չէ, խաթրով։ Կասա, օր խաթրովա, մենք կերթանք ձեր թագավարի քաղաքը վեր կընցնինք, կերթանք։ Այդ աղջիկն էլ օրասլանից առած են, տվին ոլուն ասին, ճամխա թերթա ենու խոր մոտ։ Ոլին զաղջիկ կճամխա ուր խոր մոտ։ Ոլին էլ կելի, էտո անց պայթոն կտա, ծի կտա, կճամխա մտ թագավար։ Կերթան թագավարի քաղաք, տեսնան, որ ոլու ճամխած մարդեր եկան։ Թագավար կճամխա հարճևներ, կպերա ենուար դիվան։ Կտեսին, որ երկու փարի են, մեկ էլ հիսան աղջիկ, մեկ էլ ճուաչ քարեմ շալկեր, մեկ էլ իրեք կուտշեն տլոտ մլոտ գումշու տեսակ բանա։ Կնստին թագավարի դիվան, թագավար ինոնց պատիվ կպրնա։ Թագավար ինոնց կխարցնա, դու որ տեղացի եք, ինչ մարդեք։ Կասեն, մեկ փարու թագավարի լաճնա, մեկ էլ ինու փայլևանա։ Ապա այնա երկու հաջլաջոբներն ինչ են։ Կասա, են երկուսն էլ ճամբախն եմ կնդեր բերեր։ Կասա, էնա քար ինչի ես կոպեք ու քամակ։ Կասա, էն քար իմ մարտալնա, կռիվ որ ինեմ, հազար կպրնեմ ձերս։ Քու անուն ինչա։ Իմ անուն բարգրանա։ Ոլա քու անուն հարմարա, քու պեր ծանտրա։ Հապա ինա կուտշներովի անուն ինչա։ Իմ անուն էլ զանգահորա։ Ոլա քու անուն էլ հարմարա, զանգգներ կախած կուտշքերուց։
Իտա զանգկներ են չի կախաց ես։ Կասա, կախիր եմ, որ երդամ կրիվ ինեմ, ինու արձեն լսեն, որ չասեն, դու կախտի կիկար կրիվ։ Հագավոր կասա, հաբա ին աղջիկ, ինչ աղջիկա ձեր խետ։ Կասա, ին էլ թուջրիմ աղջիկա, արերեմ իկերեմ զիկ։ Կասա, դու պարի, ինչպես հիսան առար։ Կասա, են որ աղբեր եկավ իմ նշանած եպեր, ես էլ զենու քուր առա եկա։ Հագավոր զետոնք կճամխա, կիրթան ինոնց երկիր։ Բարգրան ու զանգահոր կճամխա ուրենց տեղ։ Հինք ուր պայլևան ու նշանած, ամեք ծիմ կխեցին, կիրթան ինոնց խոր կաղակ։ Երթան հարեջ կտիսնան օր հիսան աղջիկը արեր բերեր խետ։ Ջույապ կտան թագավարին, թագավար ինոնց ակնչ կլա կտա, կտանի կպսակա, վեց օր վեց գիշեր խարսնիս կենա, ինոնք կխասին ուրենց մուրազին, տունել կոն։